Եկեք սկսենք մեր վլոգը հենց այստեղից, որովհետև նոր եմ արթնացել, մի 15 րոպե կլինի։ Ինձ համար դրել եմ սուրճ, այսօր համալսարան է։ Դրա համար Արտաշեսի դպրոցի ժամից շուտ եմ արթնացել։ Շուտով մի 15 րոպեից իրեն եք արթնացնեմ։ Այստեղ ունեմ ճիչի։ Նախաճաշը այսօր սիրտս ուզեց այս տեսքով, ճիշտը որ ասեմ։ Հետո համալսարանի դասամիջոցին խաչապուրի կամ ինչ-որ բան կուտեմ։ Ուղղակի հիմա զգում եմ, որ ճաշ-մաշ չեմ ուզում, ավելի շատ ուզում եմ դառը սուրճ, քաղցր, ինչ-որ մի բանով։ Այս ասի տորթերից է։ Դեռ այնքան ցածրիկ է բանը ճիչին։ Բայց համով է։ Երեխեք ջան։ Իրականում լավ ցրտել է։ Արդեն, ահա, զարթուցիչ սա։ Շորտով եմ, ոտքերս սառում արդեն։ Քիչ-քիչ իմ ամառայիններն էլ պիտի պահեմ ու աշնանայինները հանեմ։ Երեխեք, այսօր ուզում եմ մի քիչ շուտ գնամ, մի սովորական ժամից մի 10 րոպե, որովհետև ուզում եմ մի հատ ամբիոն մտնեմ։ Հարց կա ինձ անհանգստացնող։ Ոչ թե անհանգստացնող, հետաքրքրող։ Ուզում եմ հարցնեմ։ Լավ է, երեկ լողացել եմ։ Հիմա դե գիտեք, ես միշտ տնից դուրս գալուց առաջ եմ մազերս լվանում, բայց քանի որ ցրտել է, հիմա նախորդ օրն եմ փորձում լողանալ, որ մազերս մյուս օրը թարմ մնա իհարկե։ Այդպես փորձում եմ երեկոյան էդ անեմ։ Մի խոսքով։ Ձեզ մաղթում եմ բարի դիտում։ Ես էլ անցնեմ իմ գործին, որովհետև 7-ին եմ արթնացել, 9:15 պակաս պիտի դուրս գամ։ Սենց ելի-ելի հասցնում եմ։ Մնացեք ինձ հետ ու հուսամ, որ ձեզ համար այս վլոգը կլինի հետաքրքիր ամեն դեպքում, я постараюсь։ Երեխեք ջան, ես գրեթե պատրաստ եմ։ Համալսարան գնալու մազերս հավաքել եմ, որ հետո քանդեմ, սիրուն ալիքներ լինեն, այսպես։ Այսօր այս ականջօղը ես կախեցի, իրենց այդ մեխը մի քիչ հաստ ա, իմ ականջները երբեմն ցավացնում ա, եթե անսանդ եմ մտցնում, այսօր ստացվեց նորմալ մտցնել։ Հագել եմ սեռի դասական տաբատս, այսպես, սև կոշիկներ Զամշից, բարձր, տենց բանի վրա։ Մի խոսքով, այսպիսի տեսք։ Ուրիշ պայուսակ էի ընտրել երեկ, բայց այսօր լուքս փոխվեց, էս էի ուզում հագնել։ Իրա մեջ ինձ մի քիչ բան զգացի, ավելի թմբլիկ, քան կան իրականում։ Որոշեցի, որ չէ, ես այսօր չեմ ուզում ինձ այդպես զգալ։ Ու եթե առանց ինձ կհագնի կգնեմ, ասում եմ, եթե չես հագնում, հետո ինչ որ գիշերը հարթուկել ես, որոշել ես, всё, արագ փոխվում ես, արագ ադապտացվում ես ու գնում ես առաջ, տաքսին կանչում եմ։ Ես արդեն դրսում եմ, պատկերացրեք եղանակին համահունչ եմ հագնված, բավականին այսօր կապույտ ա երկինքը, քանի օր ա այդպես չէր լինում, так что հաստատ չեմ մրսի։ Երեխեք ջան, ես տաքսուց իջա և իհարկե աճապարում եմ դեպի համալսարան։ Համալսարան, մազերս դեռ չեմ քանդել, հետո կքանդեմ, եթե ուզեմ։ Մեր ազատ կես ժամն ա, երեխեք ջան, աղջիկներով եկել եմ բյուֆե։ Այստեղ համալսարանից ոչինչ չեմ նկարում, որովհետև ամենուրեք մարդիկ են, չեմ ուզում կադրում հայտնվեն։ Երեխեք ջան, այսօր ընտրեցի նաև իմ թեզի ղեկավարին, պիտի այդ ընտրությունը կատարեինք, անվանացանկ ունեինք և թեմաներ, ես ընտրեցի, այդ կարևոր ա էլի շատ, 2 տարվա ընթացքում պիտի թեզ գրվի նաև, ու հիմա գնում ենք մեր հաջորդ դասին։ Համալսարանի դասը պրծանք, բայց հիմա գնում ենք այդ կենտրոն, որտեղ դաս ենք անում, բայց մի 80 րոպե ազատ ունենք, որովհետև այսօր սեմինար էր և 2:80-ի փոխարեն այդ դասաժամը 1:80 ա։ Հիմա կգնանք մանգալով, այգու միջով, պաղպաղակ ուտելով ու կհասնենք շրջանային, որտեղ և այդ կենտրոնն ա։ Պաղպաղակ թայմ ա մեր մոտ, երեխեք ջան, դեռ քայլում ենք դեպի Նալբանդյան փողոց։ Երեխեք ջան, ես վերջապես մեր բակում եմ, գլխացավից մեռնում եմ, դե պատկերացրեք, այդքան ինֆորմատիվ դասեր մեկ օրում։ Մտա խանութ, մի երկու բան առա, քիչ հետո ժամը 7-ն ա գալիս, նոր հասնում եմ տուն։ Մերուսենի խմբի ավագ ա ինձ նշանակել դասախոսը, չնայած որ 100 անգամ խնդրեցի, որ չէ։ Մի խոսքով, այդ խմբի ավագ լինելու հետ կապված պիտի գրուպա բացեի երեխեքի համարներ, բան, այդ հարցերով ճանապարհին զբաղվեցի, որ տուն գնամ, այդ գոնե չունենամ անելու, որովհետև դասեր ունեմ էլի։ Երեխեք ջան, շուտով Յանայի աղջկա ծնունդն ա, իսկ դուք գիտեք բոլորդ, որ Յանան շատ ա սիրում հրավիրատոմսեր ուղարկել, և էս հասել ա այսպիսի cute հրավիրատոմս։ Հիմա եկեք նայենք ինչ ա մտածել այս անգամ Յանան ու ինչ կա այստեղ։ Այստեղ տեսնում ենք այսպիսի հետաքրքիր պաղպաղակ մարշմելոներ։ Ой, էս ինչ огроменный։ Ой, դա քո սիրած մեղուներն են։ Դավը շատ ա սիրում էս կոնֆետները։ Սուսիկ էս տուն որ գնում ենք, Սուսիկը արդեն գիտի, միշտ տանը առած ունենում ա, որ Դավին տա։ Էս մի տարի կուտես։ Այ! Մի հատ զգացեք, այստեղ գրված ա հանդիպման օրը, ժամը և այլն, և այլն։ Invitation for my special guest. Be my guest. Be my guest. Beauty and Beast-ի մեջ էր ասում, красавица чудища։ Մի խոսքով, այսպես գեղեցիկ ու հետաքրքիր, ինչպես միշտ օրիգինալ բան ա մտածել Յանա, շատ cute նա, շատ։ Ապրես Յանոչկաս, մեծ սիրով կսպասենք մեր ծնունդին ու ներկա կգտնվենք իհարկե։ Այսօր պիտի գնամ ընկերուհուս աղջկա ծնունդի համար նվեր գնեմ ու նաև, հա, ու նաև գործ ունեմ այդ հատվածում, այսպես ավելի պաշտոնական։ Նու, պաշտոնական չասեմ, բայց կարևոր գնալու տեղ ունեմ, բացի դա, ուղղակի չեմ ուզում այդպես բոլոր խաղաքարտերս բացել։ Օй, մի րոպե։ Այսօր վերցրել եմ այս պայուսակը, քանի որ շանս ա, հա, համալսարանի օրերին, օրինակ, երբ որ շատ տետրեր եմ տանում, բան, չեմ կարողանում այսպիսի ինչ-որ փոքրիկ պայուսակ բռնել, բայց այս օրերին, տեսեք, կարմիր տաբատս եմ հագել, սև մայկայով և մոտավորապես այսպիսի տեսք ունեմ։ Կարծում եմ վատիկը չի։ Կարծում եմ վատիկը չէ։ Всё։ Ես գնացի, երեխեք ջան, կհանդիպենք դրսում։ Երեխեք, ես դուրս եկա, որոշեցի, որ կգնամ մետրոյով, ոչ թե տաքսիով, որովհետև ափսոս ա չի տաքսին տամ 1600 դրամ տեղից մինչև բան, Ռոսիա։ Խորիկ ասում ա, քտիպությունը տես պահերին ա բռնում, ասում եմ, որովհետև էշացված եմ ինձ զգում։ Անմարդկային ջանքերի գնով նստեցի մետրո։ Մի հատ կաշմառ ա։ Ու արդեն Ռոսիայում եմ։ Երեխեք ջան, ես արդեն հարազատ կայարանում եմ։ Գործերս ավարտելուց հետո գնացի, նվերը գնեցի։ Ի դեպ, գործերս ևս ուսման հետ կապ ունեն, այսինքն մասնագիտության հետ կապ ունեին, էլի։ Ամեն ինչ փորձում եմ անել լավ մասնագետ դառնալու համար։ Հիմա պիտի գնամ տուն, գովազդային հոլովակ ունեմ նկարելու, նկարեմ ու նստեմ դասերիս։ Ընդամենը 5 ժամ եմ քնել, գլուխս մի քիչ շաշմաշ ա, բայց տրտնջալ չկա։ Ինչպես ասում են, ի գործ։ Պետք է ամեն բան հասցնել, ուզում ես դա, թե ոչ։ Մտա առա նաև նվերի տոպրակ, մի հատ պուպուշիկ տոպրակ գտա և պաղպաղակ էր սիրտս ուզում։ Ինձ ու Դավին պաղպաղակ առա, Արտաշեսս տանը չի, вообще Դավինը չէի ուզի առնեմ, всё-таки արդեն ամառ չի, բայց որ ես ուտեմ, ինքը տեսնի ուզելու ա, դա համար փոքրիկ վերցրեցի իրեն ևս, Խորիկի սիրտը չի ուզում պաղպաղակ հիմա։ Ինքը ուրիշ բաներ ա սիրում էս պերիոդում։ Ունեմ հոլովակը նկարել եմ, տանջվել, տառապել։ Հիմա պրիմերը չի ուզում բացարձակել, հիմա ուզում եմ հասկանամ ինչումն ա խնդիրը։ Տեսա, որ կոմպիս հիշողությունն ա լցվել, հիմա մի քանի բան ջնջեցի, ասեցի, միգուցե դրա համար չի բացում, բայց հենա։ Խորը աչքից չի ուզում բացի էլի։ Բայց ինչ եղավ սրան, կարող ա ռեստարտ տամ։ Տուր մի հատ։ Ուր է այդ AirPods-ները։ Երբ։ Կաս ուրիշը տաս, мне всё равно։ Է, դրանով հələ գնա լսի։ Ուր է։ Հեսա կտամ։ AirPods-ներ էի փորձարկում, շատ լավն էր։ Հիմա Խորիկը ուզում ա, ինքը լարով հələ մինչև հիմա լարով ականջականով ա լսում, ասեց AirPods-ը մի հատ փորձեմ։ Ну, օրիգինալին շատ մոտ էր էլի, հավես բաներ։ Եվ ես ավարտում էի մոնտաժը հոլովակի, Խորենը եկավ խանութից, դեղց ա բերել, ունեինք դեղց, դրա համար շատ չեմ ուզել, լոլիկ, Ուզում եմ այսօր սարքել հավի կրծքամսով, թթվասերով և գազարով ինչ-որ խառնուրդ։ Այստեղ սոխ կա, կանաչի, գազար։ Հենա նորից եկավ, մի հատ էլ իջել է շոկո։ Այստեղ հավի կրծքամիս կա, բանան, շլաշկանը հացից հետո բայց։ Թթվասեր և կաթնաշոր, լավաշ։ Խորիկը իր համար է վերցնում, եկեք դասերի արածում, առաջ պիրեկուս է անում։ Խորիկը մի հատ նոր պրոդուկտ է բերել, կարագ, ասում է 30 քանի օր է։ Вообще Երեմյանների, հա, իրանցը քիչ է օրերը, ենթադրաբար ավելի քիչ քիմիական հավելումներ կան։ Մի խոսքով, այս կարագը կօգտագործենք, հետաքրքիր է տուփը, այսպիսի տեսքով է մեջը։ Իրանց պրոդուկտները թանկոտ են, բայց լավն են։ Ну, մենք հավանում ենք, էլի, չգիտեմ, ոչ գովազդա, ոչ բան է, ուղղակի զուտ տեսակետ։ Էլ Արտաշեսի պիրիկուս։ Всё, երեխեք ջան, մոնտաժս պրծա, բայց դեռ վլոգեր ունեմ մոնտաժելու, Աննան այդքան հեշտ չի պրծնում, բայց քանի որ մոնտաժը պրծա, կարող եմ արդեն մեյքափս հանեմ, միշտ երբ որ հոլովակ եմ գովազդային նկարում, փորձում եմ մինչև մոնտաժի ավարտը ոչ կոսմետիկաս մաքրեմ, ոչ շորերս փոխեմ, ոչ էլ մնացածը, որովհետև կարող է լինի կարիք դասյոմկա անել ինչ-որ պակաս կադր, որը պիտի ավելացնեն, հետևաբար կրկնակի աշխատանք չանելու համար միանգամից, այսպես ասած, ինձ պատրաստ եմ դրան պահում։ Всё, էս էսպես, օ, ծամոն։ Միշտ սիրում եմ մոտս, սիրում եմ, որ հələ վայ, հələ ինչ են անում իրար, ասեցի այդ ժլաշկան ճաշից, вообще ժլաշկանային շատ դեմ եմ, բայց խորեն ու երեխեք սիրում են։ Մատս էլ ինչ որտեղ չղեցի վենա, երեկ գիշեր դավը տեսեք մկրատով ոնց կտրեց մատը, այնքան արյուն եկավ։ Ես Համաստանում Լյուշերի տեստն էի ուզել, Լյուշերի տեստը գունավոր կարտոճկաներից է բաղկացած, այդ կարտոճկաներն էի սարքում, ոնց հարմարացրեց, բռնեց ճղեց իրեն։ Դե перекисով обработка արեցինք, փաթաթեցինք, վախեցել էի, մամ, մամ, у меня кровь, ասեցի հանգստացի, դավ ջան, հələ շատ տենց միջադեպեր կլինեն, քանի դեռ դու լսելու ունակություն չունես։ Всё, էս էսպես։ Վայ երեխեք։ Պրոֆեսիոնալները կանեն։ Սենց մի բան եմ ուզում, իմ չի ստացվում։ Արտաշես, դու ընդամեն ունես եւս կես ժամ ու հետո դասերին ես անցնում։ Իմ տղեն անում է դասերը մենակ։ Մենք հասել ենք նրան, որ ինքը մամային поддержка է անում, ինքնուրույն նստում է։ Մամա, եթե ինչ-որ բան չի հասկանում, հարցնում է, բայց ընդհանուր ինքն է անում։ Հիմա ես կպում եմ գազարը, դու գնա հանգստացի մի քիչ էլ, էսա կգաս։ Ես կպում եմ գազարը եւ անցնում ենք մեր պատրաստման պրոցեսին։ Ինչ է, լավ, շարել եմ այստեղը։ Իպս, ուրեմն սրանով կանեմ։ Так, ինչ ենք անում երեխեք ջան, շատ ծանր չեմ ուզում սարքեմ, նայեք, вообще սիրտս գիտես ինչ էր ուզում սարքեմ, այս վերջերս լավաշի մեջ, որ որպես խճողակ հավի միսը, չգիտեմ, այնտեղ գազարը, թթու վարունգը, թթվասերը, այսինքն մի հատ խառնուրդ էի անում, լցնում էի, հետո կտրատում էի, դնում էի թավայի մեջ, մի փոքր բան էի ծորկում վրան, դուք ասեք, պանիր, այդպես մի 5 րոպեով մտցնում համ մեջ, շատ համով է ստացվում, բայց на минуточку ես ծույլ եմ այդքան անելու համար։ Դրա համար այդքանը այսօր չենք անում, բայց խոստանում եմ ինքս ինձ մոտ ապագայում դա կռեալիզացնեմ։ Вообще սիրտս այս աշնանային սեզոնին անընդհատ ուզում է սարքել մարգել, բայց անկեղծ եմ ասում, այն որ սենց չեմ էլի արդարացնում ինձ, իրոք ժամանակ չունեմ։ Խայտառակ ձևի մեծ է զբաղվածությունս։ Ես հիմա պատրաստում եմ, մտովի դաս եմ անում, որովհետև դասերը շատ են ու ամենավախենալուն ու բանը այն հեռանկարն է, որ հեսա միջանկյալ է գալիս ու դրանից բացի էլ չորեքշաբթի մի դաս ունենք, որտեղ տվել է թեստեր, այդ թեստերը պիտի տանը փորձարկենք, հոգեբանական թեստեր։ Ու ես երեկ փորձեցի Խորիկի հետ անեմ, զգացի, որ չեմ հասկացել։ Դե ինքը չբացատրեց, ասեց դուք տանը արեք, հետո մյուս դասին կքննարկենք, բան կանենք, էլի։ Դեռ չի, այսպես ասած, բացատրել։ Ու ես հասկացա, որ չեմ կարողանում անել, դրանից մի քիչ, այսպես ասած, դիսկոմֆորտ է մոտս, որովհետև ես չեմ սիրում չարած ինչ-որ բան գնալ։ Հիմա պիտի փորձեմ հասկանալ ինչու՞մն է խնդիրը և ինչու ինձ մոտ չստացվեց։ Մի փոքր այդ չհասկացա այդ մասը բացատրած ոնց է, այնտեղ թղթի վրա բացատրած կա էլի, որ սենց, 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 սենց։ Ինչ որ что-то не понимаю, այսօր կփորձեմ այն մյուս թեստը անեմ, տեսնեմ գոնե մեկը կստացվի։ Լուշերի թեստը անելու ենք համալսարանում, так что միայն կարտոճկաները պիտի տանենք, կարտոճկաները պատրաստել եմ, չնայած ինձ իդեալական չի ստացվել, բայց էլի ինչ որ բան է, лучше что-то, чем ничего։ Պերֆեկցիոնիստները ստեղ կասեն, я лучше всё или ничего, բայց դե մի խոսքով գանձեր, տենց բաներ էլի, խառը գրաֆիկ, անելիքներ կան, որ պիտի հասցնեմ տնից դուրս, հրավիրված եմ տարբեր տեղեր, որ պիտի կազմակերպեմ այնպես իմա դասերը, որ անեմ, հասցնեմ, վերջացնեմ, որ հանգիստ խղճով գնամ որտեղ որ պիտի գնամ, ոչ թե գնամ ու այնտեղ անդադ հիշեմ, որ տանը դաս ունեմ չարած, այս ծուռը հարմար չի։ Քերելու եմ գազարը, ի դեպ։ Ջան, հավի միսը կտրատելու, գազարները կծորկեմ ավելի ուշ, որովհետև սկզբում հավի միսը պիտի տապակենք, հետո նոր գազարը։ Լա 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 լա։ Ստեղ ահագին բերել է Խորենը։ Եկեք այն մեծ թավաս հանեմ, այս փոքրի մեջ։ Հիմա տեսնենք այս միսը ինչ ենք անում։ Սա սենց օդում եմ կտրատելու, տախտակ չեմ ուզում կեղտոտեմ։ Այսպես կկտրատեմ, հենց թավայի մեջ եմ հիմա լցնում, բայց հետո կլվանանք, նոր կդնենք գազօջախին, ջանը։ Պալես, այնտեղ неуместный է այդ մասկան, այնտեղ ուրիշ անելիքներ ունես, այո։ Չէ, ուղղակի։ Չէ, բալես, էս էն ձևի ծնունդ չի, որտեղ դա պետք լինի տանել, լավ։ Չէ, որ ես խաթում։ Վայ։ Արտաշես, այնտեղ դուք ուրիշ բաներով եք զբաղվելու, հիմա այդ մասկան որ ինչ տանես այնտեղ։ Ասա ինձ մի հատ, բացատրի, ես հասկանամ։ Իմաստ չունի, որ ասում եմ, հավատա ինձ, էլի։ Այդ մի ուրիշ առիթով դասարանը որ կհավաքվեք, եթե այդքան շատ ես ուզում, կվերցնես։ Ինչա՞։ Չէ։ Ինձ խանգարում ես արդեն, գնա։ Այսպիսի միջին չափի կտորներ եմ անում, ոչ շատ մեծ։ Վաղուց միս չէի առել, ճիշտը որ ասեմ, հագեցել են, գիտեք, չէ, չեմ ուտում, ես էս քիչ եմ ուտում։ Անկեղծ եմ ձեզ ասում, միակ բանը մսա եմ, որ սիրտս ուզում է, այս վերջերս հաճախ այդ շաուրման է։ Այդ մեր ներքևի սարքած շաուրման համով է շատ սարքում։ Բայց նկատել եմ, որ կատլետ եմ սարքում, կամ ասենք բլինչիկի ֆարշի նման, կամ ասենք даже հավի բդիկները, որ Արտաշեսը սիրում է, ոնց որ զգամ, որ հագեցել են, չեն ուզում, տենց մնում է հաճախ։ Համար մի քանի օր դադար էի տվել, ասեցի մի հատ թող կարոտեն, հետո նորից սարքեմ։ Այդպիսի բան էր։ Հեսա մի հատ էս վերջացնեմ, գնամ ընկերուհուս աղջկա նվերը դասավորեմ մի տոպրակի մեջ։ Այսօր չեմ հասցրել դեռ, որ եկա տուն, միանգամից վերև կախեցի, որ դավը հետաքրքրասիրությունից դրդված ձեռք չտա էլի, գիտեք, դավուկան սիրում է բաներ։ Իրականում այսքանը հերիք ա, գիտեք, չէ։ Կարող է էս թողեմ, բան սարքեմ։ Եկեք էս թողենք։ Էս մի առիթով, բայց կտրատեմ, նոր թողեմ, ասեմ մառազուրկա։ Մի առիթով բան կսարքեմ, այդ, դուք ասեք, ցեզեր։ Բայց ասում են լվալ լավ չի։ Ինչ անենք։ Պահելուց առաջ լվալ խորհուրդ չեն տալիս միսը։ Այ ես գիտեմ։ Ձեռքս նենց անսամթ եմ կտրեմ, մղկտոցի մեջ է, որտեղ ինքս էլ չեմ հասկանում։ Իմ չէ, որտեղ չգիտես որտեղ ես կտրել։ Մեկ է զգում ես, որ մղկտում է, նայում ես, այ մարդ կտրել ես, բայց որտեղ ես կտրել։ Այ, երեխեք ջան, այստեղ տապակվել է արդեն մելիսը։ Հիմա ինչ ենք անում։ Ջորկա եմ արել մի լավ գազարը և լցնում ենք ձեթի և մսի վրա։ Միսը ընդամենը աղով եմ համեմել, ուրիշ համեմունք չեմ արել։ Ու հիմա հիմա գաժարը եւս կտապակվի մեր մսի հետ։ Երեխեք ջան, իմ պատրաստածը գրեթե պատրաստ է, այստեղ գազարն էլ տապակվեց, ավելացրել եմ թթվասեր 3 ճաշի գդալ եւ ավելացրել եմ սխտոր։ Բույրը երեխեք անմահական է, լավ հյութալի է ստացվել, так что բոլորը գոհ կմնան հաստատ։ Դավա աթոռը դրեց ու սկսեց հոտոտել։ Դու էր ուզում սարքեիր։ Ես չգիտեի, որ դու ես ուզում, թե չկթողնեի։ Որոշեց, որ գոնե խառնի էլի, բանա էլի։ Դա բոլորին կասես պակա-պակա, վլոգը ավարտենք։ Դա Արտաշեսես ասես, դու էլ ասա։ Պակա։ Կհանդիպենք նոր վլոգում, ասա։ Դե ասա, կհանդիպենք նոր վլոգում։ Կհանդիպենք նոր վլոգում։ Love you։